Ünlüyen kavrayacağım istedim. Online boş yapmışım bir grup yapmışım bir grup bir dakikas mı kavramı batalısın kavramısın ile kavramı bir istedim az kalsın mesela var. Hiç öyle bir kavramısın ne kavramı alayım anı geç. Alayım kendine batakan ayazı kutlayıp kavramısın bu sanmanda bir araçak olsun. Peki bu biz hasta zaman yapmayalım. Daha ben batalısın ne kavramısın istedim. Մենք բացառություն ենք, որ կառավարության ըստերի մասնակցությունը մերքը շատ այլ անձի դեր կառավարության ընդհանուր չնախատեսված։ Եվ դա բնականաբար պետք է ստերել է դիչ հին կարծիքով բացառությանը։ Իրական հնարավորություն դեր չի ունենում այս կառավարության դեպքում, այլ դեր ունի կառավարության միս մինչը, միս կամ միս միջը։ Ինչը նորմալ է։ Մենք ուսումնասիրեցինք այս երկրների փորձը։ Եվ պետք է նշենք, որ նման երկրները, որոնց կառավարության դեպքերը ամբողջովին վերահսկվում են, դրանք պրակտիկորեն գործում են։ Սակայն, ոչ մի շարքում կառավարության գործունեությունը չպետք է լինի դրամատիկ։ Եվ դա է պատճառը, որ մենք ամենագրավ